Ուրա Գևորը, Վարուժ։ Գնաց Գևորը, Ռաֆո։ Ո՞ստ է գնաց։ Ինչի համար բաստովեցի։ Գևորը ինձ խոսք ա տվել, Ռաֆո։ Եթե ինքը մի ժամից գորինչ ազատեցի, ինքը կգա մեր մոտ։ Ինքը ասես դու էլ հավատացիր, հա։ Հա, հավատացի։ Ես տեր եմ իմ խոսքերին։ Եթե Գևորը մի ժամից չեկավ կամ գորինչ ազատեց, ես եմ ատվիչա։ Ես պես մասին հովոյին ասեմ։ Քո իրավունքը, Ռաֆո։ Գնացի կանգո։ Ռաֆո, լավ, եկեք տուն, այդ մի ժամը կսպասենք։ Բարո, բարի մարդ, դու արդեն երևի գլխի ես ընկել, ես ինչի համար եմ եկել քո մոտ։ Հա, ես մի քանի օր է ինչ Պերթից դուրս եմ եկել, բայց այդ ընթացքում հասցրել եմ իմանամ, թե ինչ է կատարում ստեղ։ Տղեկին կոնկրետ ուզում են ասպարեզից անել, ու ցավալին էլ ա, որ այդ ուզում են անել իրանց ընկերոջ Գևորիկի միջոցով։ Գևորիկը հիմա անկառավարելի է դարձել։ Իրան ոչ ոք չի ստիպել, որ անասունություններ անի։ Ու այդ անասունի պատճառով հիմա գորը նշանի ձեռքում է։ Ես գիտեմ ով, ու համոզված եմ, որ նշանի հետևը կանգնած մարդիկ ամեն ինչ կանեն, որ տղեկին շարքից դուրս անեն։ Բայց մենք պետք է դրա դեմ առնենք ու առնենք ժոսկի մեթոդներով, եթե պետք է։ Քանի որ ես մտավախություն ունեմ, որ երբ Գևորիկի գլուխը կուտեն, նրանք կանցնեն Գորին ու Վարուժին, քանի որ երկուսն էլ այսօր ագին լուրջ ռեսուրսներ են տիրապետում։ Դու ճիշտ ես, Մալխաս, ամեն ինչ հիմա դրան է կանգնում։ Հինգ վարձի տղեկը չեն համաձայնվեին դերին, որ ջահելները նախատեսել են իրանց համար։ Գևորիկը իր անիմաստ պահվածքով արագացնում այդ պրոցեսը, բայց պրոբլեմը կայանում է նրանում, որ ջահելների հարցը էլ մեծ որոգայթի մի մասը, որ լարել են իմ դեմ։ Նկատի ունես Միրուի անսպասելի վերակենդանացումը։ Միրոն այդ ընդհանուր շղթայի ընդամենը մի օղակն է, իսկ իսկական պատվիրատուն հիմա չի երևում, ու աստված գիտի, թե նա հիմա ինչ ա պատրաստել իմ համար։ Հնարավոր ա, որ ամեն ինչ ըտենցել կահողով, բայց մինչև դու կպարզես, թե ով ես ամեն ինչ հետևը կանգնած, գոնե ես պահին մենք չպետք ա թույլ տանք, որ Բիձեքը ջահելների ներ գցեն։ Մենք հիմա տղեկին արդարացնելու հիմք չունենք, Մալխաս։ Գևորիկը փակել է բոլոր ճանապարհները, ու Գորն ու Վարուժն չեն ուզում դրանից ենթան, որ մենք կարողանանք չորով փակել բոլորի ճամբեն։ Եթե մենք հիմա Գևորին չկանգնացնենք, հետո շատ ուշալ լինելու, թե Վարուժի, թե Գորի համար, ու ժամանակն ա, որ հիմա մենք Վարդանին կանչենք ու կոնկրետ պրեդյավկա անենք այդ հարցով։ Ես իր հետ խոսացել եմ, բայց ոնց որ թե արդյունք չի տալի։ Մյուս անգամ ես իր հետ ավելի կոշտ կխոսեմ։ Ես խոսացել եմ Վարդանի հետ, Մալխաս, ու շատ կոշտ ձևով, ու այն տպավորությունն եմ ստացել, որ Վարդանը իշխանություն չունի Գևորիկի վրա։ Հիմա իր ուշտում իտնենա, որ տղուն չսպանեն։ Եթե նշանի աղբորը հիվանդանոցում մի բան եղավ, Գևորիկին ամեն դեպքում կխփեն։ Իսկ եթե Գևորին չխփին, մեծ հավանականություն կա, որ նշանը գլուխը կորցրած Գորին սպանի։ Նշանը դուխը չունի տենց բան անի,
Դու մոռանում ես Մալխաս, որ մի մարդու մասին ես խոսում, որի աղբորը Գևորիկը ծեծելով մահվան դուրն է հասցրել. Հիմա այդ տղու կյանքը մազից է կախված, ու այդ մարդուց ամեն ինչ սպասելի է. Միակ երկերն է, որ մենք դրան գտնենք, ու այս հարցը խաղաղության մինիմում գորուսներով լուծենք. Բայց քո աղբերը մի քիչ առաջ Գևորիկին գտել ա ու բացատրողը. Ո՞նց բացատրողը հողը։ Ես մանրամասություններ չգիտեմ, բայց հենց Ռաֆոն տեղը ասել, մարժը ասել ա իբր Գևորիկը խոսկատվե մի ժամից Գորին ազատի, եթե չկարացավ հանձնվում ա։ Ես վստահ եմ, որ այդ ապուշը վարուժի վրա զենք ա պայում փախ է։ Ինքը հիմա այն վիճակում է գտնվում, որ դրանից ամեն ինչ սպասելի է։ Ես հենց դրանից էլ վախում եմ, Մալխաս։ Կարող է այս պահին ամեն ինչ թարս գնա ու ես կորցնեմ ամեն ինչ։ Հովո, ես խմորը շատ ջուր է քաշելու, ու ես հարցը երկուրվա լուծելու հարց չի։ Եթե մենք ուզում ենք այս ամենի դեմ առնենք, ես առաջարկում եմ քեզ իմ բարեկամությունն ու օգնությունը։ Ես գիտեմ, որ մենք ժամանակին իրար հետ լուրջ պրոբլեմներ ենք ունեցել, բայց հիմա քո քրոջ տղեն ու իմ աղբերը մեզ կապում են իրար, ու նրանց ջրից չոր դուրս հանելու հնարավորությունը կավելանա, եթե մենք միանանք իրար։ Ես հիմա կյանքին լրիվ այլ ձևով եմ նայում, Հովո, քան 5 տարի առաջ էր։ Ես կորցրեցի իմ քրոջը, ու բարուժի այսօրվա համար ես իմ մեղավորությունն ունեմ, բայց իմ դուր է գալիս է, թե դու ոնց ես քո պրոբլեմները լուծում, ու մենք միասին շատ մեծ ուժ կլինենք, ու թույլ չենք տա, որ Գևորի նման տակ գլուխները այս քաղաքում դիվիժենի անան։ Եթե մենք հիմա իրար ձեռք սեղմեցինք, Մալխաս, ուրեմն դու հետո չես կարա հետ կանգնես քո խոսքերից։ Ես թանկ եմ գնահատում բարեկամությունը, ու չեմ ներում դավաճանությունը։ Ես էլ, Հովո, իմ տված խոսքը խոսքը դու գիտես, ու եթե ես մեկին առաջարկում եմ իմ բարեկամությունը, ուրեմն հանուն այդ մարդու ես պատրաստ եմ ամեն զողողության։ Բարի գալուստ իմ ընտանիք, Մալխաս։